Օրեր առաջ Բերձորում Ադրբեջանի նախագահը սպառնացել էր Արցախահայությանը, պահանջել ենթարկվել իրենց օրենքներին, լուծարել խորհրդարանը ու ինտեգրվել Ադրբեջանին, նաև պահանջել էր, որպեսզի Արցախի պաշտոնյանները հանձնվեն Ադրբեջանին, որի դեպքում միայն հնարավոր է խոսք գնալ համաներման մասին. Օրեր անց ԱՄՆ-ի պետ դեպարտամենտը ողջունել է Ալիևի այս հայտարարությունը համաներման հետ կապված։ Պետք է խնդրեմ մեկնաբանեք պետ դեպարտամենտի հայտարարությունը։ Իրականում սպառնալիքները, որոնք որ հնչել են Ադրբեջանի նախագահի կողմից, մեծ հաշվով անսպասելի չեն, որովհետև տարբեր ժամանակահատվածներում միշտ այս սպառնալիքները եղել են։ Իսկ ինչ վերաբերում է անհետետությանը համաներում կոչված, ապա դա մեծ հաշվով լուրջ էլ չի ընդունվում մեր կողմից։ Ու զարմանալի է այդ ամենի տրամաբանության մեջ ԱՄՆ-ի ՊԴՊ-ի խոսնակի կողմից ողջունելը այդ հայտարարությունը կամ ենթադրյալ համաներման մասին խոսակցությունները, և փոխանակ նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները, որ հայտարում է, որ տարածաշրջանում խաղաղության կողմնակից է և առհասարակ մարդու իրավունքների և ազատությունների պաշտպանության օրակարգով է առաջնորդվում, փոխանակ դատապարտի Ադրբեջանի կողմից հնչեցվող սպառնալիքները, այդվում նաև գոյաբանական սպառնալիքները, ուժի կիրառման սպառնալիքները գողնակություն է արտահայտում Ադրբեջանի նախագահի այդ հայտարարության հետ կապված։ Մի ճշտում անեմ, արդյոք այս կերպ ստացվում է, որ ԱՄՆ-ի ՊԴՊ-ը ընդունում է, որ Արցախում կան հանցագործներ։ Իրականում ձևակերպումը, որպես այդպիսին, եթե նայենք, համաներում են տալիս այո հանցագործին կամ դատապարտյալին, ինչ է նշանակում, որ ողջունվում է Ադրբեջանի նախագահի հայտարարությունը համաներման մասին։ Իսկ ԱՄՆ-ն այս տարածաշրջանի և Ղարաբաղյան հակամարտության համատեքստում նոր դերակատար չէ, ընդգրկված է առնվազն 97 թվականից որպես համանախագահող երկիր, և բոլոր նրբություններին տիրապետում է, և հենց նաև նույն ԱՄՆ համանախագահության ժամանակահատվածում ընթացքում ձևավորվել են 3 հիմնարար սկզբունքներ հակամարտության կարգավորման, որոնցից մեկը Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքն է, և նույն ԱՄՆ համանախագահը տարբեր առիներով, տարբեր ժամանակահատվածներում այցելել է Արցախ, հանդիպում է ունեցել Արցախի իշխանությունների հետ, և նաև պատերազմից հետո է եղել նման հնարավորություն հանդիպումների։ Իրապես զարմանալի է, շատ ճիշտ դիտարկում եք անում, որ հանցագործին են համաներում շնորում, և այս հայտարարությունը առնվազն այդ հատվածով նաև խիստ խնդրահարույց է, և հավելյալ պարզաբանման կարիք ունի։